Բարև հարգելի երաժշտասերներ, կան արվեստագետներ, հայ մշակույթի նվիրյալներ, որոնց համար ոչ հուշարձաններ են կանգնեցվել, ոչ կեղ հոբելյաններ կազմակերպվել, սակայն նրանք իրենց ողջ կյանքով ու էությամբ սրբորեն ծառայել են հարազատ ժողովրդին, հարստացրել նրա մշակույթի գանձարանը և մնայուն ակոս թողել ժողովրդի երաժշտական արվեստի պատմության էջերում։ Այդ նվիրյալներից է կոմպոզիտոր Աշոտ Սատյանը։ Կոմպոզիտորի բնակարանը, ուղղությունը հիմա, խոսում մի լրություն, ուշ դարձած անբար պատմություն գեղեցիկ մի կյանքի։ Ակնթարթ, կոմպոզիտորի ապրած կյանքից մի ակնթարթ, դրոշմված ժապավենի վրա երջանիկ պատահականությամբ։ Հայ երաժշտագետների ավակ և միջին սերնդի համար իրոք նվիրական է այդ անունը։ 30-ական, 40-ական, 50-ական թվականներին յուրականչուր երգ, քայլերգ ստեղծվելուց իսկ անմիջապես նույն պահից դառնում էր ժողովրդի ամենալայն զանգվածների սեփականությունը, մարդիկ սիրով էին լսում, երգում այդ գեղեցիկ մեղեդային երգերը։ Չկար մի ստեղծագործական կոլեկտիվ կամ անհատ կատարող, որի երգացանքը հարստացված չլիներ սատյանական քերթվածքներով։ Սատյանը իհարկե ուներ և այլ ժանրի ստեղծագործություններ, լարային քառյակ, սիմֆոնիկ պատկերներ Զանգեզուրի լեռներում, վոկալ սիմֆոնիկ շարքեր, կինոերաշտություն, քայլերգներ, քայլերգների մասին թերևս մենք խոսենք, սակայն նրա արվեստի գագաթը իհարկե երգն էր, հայ երգը։ Ամեն հայ սրտի համար ուրախություն իմ Հայաստան, ճամփաներում հերուն համար դու լույս իսյուն իմ Հայաստան, իմ Հայաստան, իմ Հայաստան, իմ Հայաստան։
tenerezza fortori. Tu mi scartu Ցանկանայի մի քանի բառով վերհիշել նրա կյանքի ուղին։ Սաճանը ծնվել է 1906 թվականին, հայրենիքից հեռու, Միջին Ասիայում։ Նրա ծնողները զանգեզուրցի էին, Գորիսի հայտնի Խնձորեշ գյուղից։ Սակայն որքան էլ հեռու ծնված լիներ նրանց որդին Գորիսից հեռու, սակայն զանգեզուրցու ոգին սերը դեպի լեռները ներարկվել էին գեների միջոցով, ինչպես ասում են նրա սիրտը լեռներում էր։ 20-ական թվականներին, 20 թվականին նա կամավոր ծառայում է զինվորական նվագախումբում, փոխարեր։ Հետաքրքիր մի զուգադիպություն, ահա ևս մի դեպք, երբ հայ երաշտի ապագա կոմպոզիտորի համար փողային նվագախումբը դառնում է սկիզբ, այդպես էր և Գրիգոր Եղազարյանը, նորից զինվորական նվագախումբ, նորից փոխար։ Աշոտ Սացյանի պատանու բնական ունակությունը, երաշտական ունակությունը շատ շուտ է ի հայտ գալիս և նրան վստահում են նվագախմբի կապելմեյստրի պարտականությունը։ Մի հնարավորություն, որ օգնում է նրան ավելի մոտիկից, ավելի լայն ծանոթանալ փողային նվագախմբի բոլոր գործիքներին, նրա կարողություններին։ Մենք հետո կխոսենք այն մասին, թե ինչպիսի դեր խաղաց այդ ծանոթությունը Սատյանի ստեղծագործական կյանքում։ Նա հիանալի քայլերքերի հեղինակ էր։ 30-ական թվականներին, արդեն Երևանում է 30 թվականից, և ընդունվում է կոնսերվատորիա, կոմպոզիտորական և դիրիժորական բաժինները։ Իդեպ պիտի ասեմ, որ ես այդ տարիներին պատանի էի, գիտեի, որ Սատյանը կոմպոզիտոր է, կոմպոզիտորական կրթություն ունի, սակայն որ դիրիժորական կրթություն ունի, այդ մասին իմացա շատ ավելի ուշ, երբ ինքս աշխատում էի Կոնստանտին Սարաջև գրքի վրա և նրա աշակերտների ցանկում կարդացի Աշոտ Սատյանի ազգանունը։ Գուցե այն կապելմեյստրի պարտականությունները կրելը նպաստել էր նրան, որպեսզի դիրիժորական արվեստը նրան նորից ձգի, նույնպես ձգի, և նա կոնսերվատորիայում սովորում էր երկու բաժիններում, կոմպոզիտորական, ինչպես ասացի, և դիրիժորական։ Կոմպոզիտորական բաժնի նրա ուսուցիչները Հարո Ստեփանյանն էր և Սարգիս Վարխուդարյանը, իսկ դիրիժորական Կոնստանտին Սարաջևը։ Հարո Ստեփանյան, Սարգիս Վարխուդարյան,
Կոնստանտին Սարաջև, ահա մարդիկ, որոնք Աշոտ Սատյանի կյանքում եղան մեծ ուսուցիչներ եւ ոչ միայն կոնսերվատորիայի պատերում ներսում, այլ եւ ողջ կյանքում, հատկապես Կոնստանտին Սարաջևը, որի հանդեպ Սատյանը ողջ կյանքում մեծ երախտիկ եւ հարգանք էր տածում, քանզի դա մեծ քաղաքացի էր, հիանալի երաժիշտ։ Հայ երաժշտությունը մանկուց էր ներարկվել Աշոտին։ Ընտանիքում բոլորը երաժշտասերներ էին։ Հայրը թառ էր նվագում, կրտսեր եղբայրը, ապագա անվանի կոմպոզիտոր Արամ Սատունցը մանդոլին, բոլորն էլ երգում էին։ Ժողովրդական երգի սերը նրա մեջ բորբոքվեց հատկապես Երևան փոխադրվելուց հետո, եւ մեկը մյուսի հետևից ծնվեցին երգաշարերը։ Սունդոկյանի անվան թատրոնում նա ղեկավարում էր երաժշտական բաժինը եւ դիրիժոր էր շուրջ 9 տարի, այնուհետև երկար տարիներ հայկական Հայ ֆիլմի ստուդիայի երաժշտական բաժնի ղեկավարն էր, եւ այդ բոլորը իհարկե պարարտող էր նրա ստեղծագործական դրսեւորման, նոր ստեղծագործություններ հորինելու, ձայնագրելու, հնչեցնելու գործում։ Հատկապես մեծ նշանակություն ունեցավ նրա ստեղծագործական համագործակցությունը անվանի բանաստեղծ Գեգամ Սարյանի հետ։
ստեղծագործական վարպետության բարձունքներ պետք է համարել Աշոտ Սատյանի երկաշարերը, Արաջան Հովտի երկերը և Լեռների երկերը։ Նախապես նրանք ստեղծվել էին որպես կինո երաժշտություն, սակայն կյանք մտան մնացին որպես ինքնուրույն սյուիտներ և հարստացրին մեր երաժշտական գանձարանը։ Արդյոք գիտես դու, որ չեմ մոռացել, ամեն օր կարոտում եմ քեզ, հոգիս թևավոր թռչուն է դարձել և հեռուներում որոնում է քեզ։ Այս քնարական երգը տասնամյակներ ի վեր վարչ էին իջնում հայ երգչուհիների երգացանկից։ Այսօր մենք կարող ենք այն ունկնդրել Գրետա Հարությունյանի կատարմամբ։ Իդեպ պիտի ասեմ, այս հաղորդման բոլոր մասնակիցները, բոլոր երգիչները մեր ազգային օպերային թատրոնի երիտասարդ, սակայն առաջատար երգիչներ են, մենակատարներ են։ Նրանց պիտի նվագակցի Նելլի Դանիել Բեկը։
ամեկալ ոչ երկ, կենսուրախ աշխատանքի երկ, լսենք այն Ռուբեն Թելունցի կատարմամբ։ Հայրենական պատերազմի տարիներին չդադարեց Սացյանի մուզան, նա շարունակում էր ակտիվ ստեղծագործել։ 43-44 թվականներին ծնվեց Գայանեի Արիան, Դավիթ Բեկ կինոնկարի համար։ Իդեպ այդ Արիան պետք է դառնար հիմնակարը, հիմնասյունը ապագա օրատորիայի, սակայն այդ ստեղծագործական ցանկությունը ինչ-ինչ պատճառներով հնարավոր չեղավ իրագործել։ Այդ Գայանեի Արիայի տեքստի հեղինակն էր մեծն Ավետիք Իսահակյանը։ Խոստացել է իր իմ թագ ու պսակ շուտով ինձ մոտ գալ, սիրով արդերով, ընկերներիդ հետ, թրեք ու հասեք սեք նժույգներով, խրողտ սարերով, մայր հայրենիքի սերն է ձեզ կանչում։ Հայրենիքի համար մակարող Ստեփանոս Շահումյանը մոռացել էր իր սերը, իսկ Գայանեն Սիրակարոտ տակնապով լի կանչում էր նրան։ Լսենք այդ երգը Մարիետտա Անտոնյանի կատարմամբ։ Thank you.
Շարունակենք մեր հաղորդումը նվիրված անվանի կոմպոզիտոր Աշոտ Սացյանին։ Մենք գտնվում ենք սիրված երգիչ, հայ օպերային արվեստի երախտավոր, հիրավի ժողովրդական արտիստ Ավագ Պետրոսյանի հյուրընկալ օջախ։ Նախ ներկայացնեմ հյուրերին։ Հանրապետության ժողովրդական արտիստներ Վարդուհի Խաչատրյանը և Հովհաննես Բադալյանը։ Սիրելի Ավագ, քանի որ քո օջախում ենք, քեզնից էլ սկսենք։ Հավանաբար դու հանդիպումներ ունեցել ես մեծ վարպետի հետ, Աշոտ Սացյանի հետ, գուցե հիշես, պատմես մեզ։ Մեծ հաճույքով, հուշերս իհարկե շատ են և անմոռաց։ Ես էլ այն բախտավոր երգիչներից մեկն էի, որ հանդիպեցի այդ հիանալի հայրենասեր կոմպոզիտորին Աշոտ Սացյանին։ Եվ նա շատ երգեր ա գրել, երգերի շատ մասը ես եմ եղել առաջի կատարողը, որոնց թիվն է «Մարտիկի երգը», «Աղբյուրի մոտ», «Լեռներ հայրենի», «Արարատյան հովզի քառակները» և այլը, և «Ընդեղ իմ Հայաստան լավ լսիքին» և այլը։ Սացյանը մի լավ սովորություն ուներ, շատ դրական, ամեն երգը գրելու ժամանակ նա գրում էր տվյալ անձի ձայնի համար և կանչում էր իրեն մոտ, խորսակցում էր, թե որքանով է երգը զուր գալիս երգիչին, դե իհարկե ինքն արդեն բանաստեղծել էր, գրել էր ամեն ինչ, բայց հաշվի էր նստում երգիչների հետ։ Նա այդպես էլ ուրեմն կապնված էր միշտ կատարողների հետ, այդ կարող եմ ասել, և իրոք նրա երգերի առաջի կատարողներից, երգերի առաջի կատարողը ես եմ եղել։ Այդ դա իհարկե շատ ճիշտ մոտեցում է կոմպոզիտորի կողմից, քանզի նա կոնկրետ պատկերացնում է արդեն երգչին իր ապագա կատարողի։ Իմիջիայլոց հետաքրքիր զուգադիպություն է այսօր Սացյանի թերևս գլուխ գործոցները, «Մարտիկի երգը», «Լուր գնաց», «Ես իմ անուշ Հայաստանի», դա կոմպոզիտորի գլուխ գործոցներն են, և այսօր ներկա են հենց այդ երգերի առաջին և դեպքերի բերմամբ միակ կատարողն է։ Հայ երաժշտական պատմություն է մտել հենց այդ կատարումները, և երգերն ապրում են թերևս մինչև այսօր, չնայած պիտի ասեմ, որ ի շնորհիվ կոմպոզիտորի, նրա ստեղծագործությանը և տաղանդի, այդ երգերը ապրում են, ասենք «Մարտիկի երգը» այսօր կատարում են։ Կարող եմ պատմել այդ մասին։ Այո, պետ օպերայի օրինակ երգիչները Ռազմիկ Պապիկյանը, Կոնստանտին Սիմոնյանը շարունակում են երգի պատմությունը, բայց առաջին կատարողները այսօր հավաքված են այստեղ, և դա մեր կատարողական արվեստի խոշորագույն վարպետներն են։ Ես ասում եմ դա ոչ թե նրա համար, որ ներկա են մեր հարգարժան երգիչները, այլ դա պատմության փաստ է, որը միայն կարող ենք ուրախությամբ արձանագրել։ Գուցե երգեք «Մարտիկի երգի» մասին։ «Մարտիկի երգի» մասին շատ կարելի է խոսել, որովհետև դա իմ կյանքում շատ մեծ դեր է աղացել։ Մի օր տանն եմ նստած, հանկարծ հեռախոսը զանգեց, և Ավագ թե շտապ հարիզ մոտ, Հանգության Սացյանը, վերկացա շտապ գնացի, թե ասում եմ մի երգ եմ գրել քու ձայնի համար, թե ինչ երգա, թե «Վերնագիրը կարոտ» և նվակեց։ Առաջ այդպես էր կոչվում։ Այո, առաջ «Վերնագիրը կարոտ» էր կոչվում, և ուրեմն նվակեց, ինքը մի քիչ դնդնաց սովորականի պես, և ինքան հաճելի և ինքան դուր ըմբռնելի մելոդիան, մեղեդին, որ անմիջապես ես ընկալեցի ու երգեցի։ Երգեցի, և այդպես էլ շարունակվեց առաջի, որպես առաջի կատարողը, մեծ արձագանք թավ ժողովրդի մեջ, անգամ երբեք չեմ մոռանում
în jamanac, iar vor gănume în Hivandanosnere, gospitalnerum, mer martignere, viravor, în dec amen hamergin ierkeluț, iev mi hamergum, iar acean cam iar vor ierkeți, indanis pahangețin hoschere, sau arten să oruciun, dar ravinț, mi canean cam tetrov, gărat, pasărat, modiser, i hamergiseto, bajanumei, iev apakin vornere, iar vor noris megreții narazmașacat, Իրեն զիրքերում ենքան էին երկել, որ երկի արձագանքը հասել էր Բաղրամյանին, մեր մարշալ Բաղրամյանին. Երբ որ նա եկավ 47 թվականին Լեննական, իրեն ուղեկցողները, դիմավորողները Երևան բերելու ժամանակ ինքն ասել էր, թե արդյոք ես բախտ կունենամ երկի իսկական կատարողին լսել մարտիկի երգը, հիանալի երգը. Եվ իրեն անվան օպերայում կազմակերպեց հանդիպում երեկո իրեն գալու արդեն իպատիվ իրեն, այո, եւ ժողովրդի պահանջով ես իհարկե ծրագրում ես շկայեց, որ պետք է երկիպարի անսամբլի երգեր, բայց ժողովրդի պահանջով ես երեք անգամ երգեցի, խախտելով այն ժամանակվա համերգային ծրագիրը, դրա համար ստացա խիստ նկատողություն, եւ ուրեմն ոնց որ ասում են ժողովրդական առած, գործը հասավ դիվան բաշուն. Ha, mi or heto, evet, nekatoghutyan patchen pe amboch Hayastani tatsronerum taratsver, varchutyan, arvesi varchutyunerum tsvel, u yes heragretsi Hangutsyal Grigor Artemichin, te im hantsankes inch a yeghel Harutyunyanin, ayo, as im hantsankes inch a yeghel, vor zer nerkavutyamb, zhogurti pahanjov, zerasan zhogurti tsarane. Եվ ուրեմն ես կատարել եմ մարտիկի երգը, արժանացել եմ այսպիսի խիստ նկատողության. Նա կանչեց Զավեն Վարսանյանին, անմիջապես կարգադրեց նկատողությունը, հանել տվեց, եւ մենուն ժամանակ անկետացրեց, ասաց, ներկայացրեք, որ ավակին պետք է վարսակավորի կոչում տանք. Միգուցե հասունացել էր վարսակավոր կոչումը ստանալու կապակցությամբ, բայց դա առիթ եղավ, զուգադիպեց. Եվ ուզում եմ ասել, որ մարտիկի երգը մեծ դեր է հաղացել իմ սերտակործական իմ կատարողական արվեստի մեջ։ Միջայլոց նա շատ հետաքրքիր երևույթ է այդ երգը։ Ես ասեմ, որ թերևս որպես կոմպոզիտոր, որ ենթադրվում է, որ հերոսական երգերը կամ պատերազմին նվիրված երգերը բիդուն են խրող, հերոսական տրամադրություն եւ այլն եւ այլն։ Այո։ Եվ բերեք, որ այդ երգը կյանք մտավ։ Թաթուլ Աթունյանը միշտ ասում էր, ամենաբարձր գաղափարների մասին կարելի է շատ քնարական երգել, եւ դա պակաս ազդեցիկ չի լինի։ Դրա համար է ոչվել է կարոտի երգ։ Կարոտի։ Դրա համար է։ Եթե նոր դարձավ մարտիկի երգ։ Այո, այո։ Պատերազմում գտնվող մարտիկը հիշում է իր տունը։ Այո, ես շատ հակներեք, քնարեք, ես ընդհանում եմ, որտեւ իրոք թախծոտ մեղեդի է, եւ ուրեմն այստեղ արդեն մարտիկի խոհերն են նրա սերը դեպի հայրենիքը, դեպի իրեն ծնողը, եւ իհարկե պետք է ավելացնեմ միան ժամանակ, որ այս երգի մեջ մեծ բաժին ունի Գեղամ Սարյանի հիանալի ստեղծագործությունը, որը որ արդեն անկասկած։ Ես ուզում եմ ենթադրել, որ Աշոտ Սատյանը երգը ստեղծում էր եղած բանաստեղծության հիման վրա։ Այո, բանաստեղծությունից էր ծնվում Մեղեդի։ Այո, հակառակ հակառակ է լինում, բայց լինում է հակառակ դեպքը։ Լինում է, երբեմն հակառակ է։ Կարևորը ինչպես, ոչ թե ինչ, այլ ինչպես։ Այո, ինչ էլ ուզում ես արա, եթե լավ է, համոզի չեմ, ուրեմն լավ է։ Թերը չի մտքովտում, ուրի մարն է արթուն, տեսնեի այն առուն, կարոտավ ես անհուն, որ ամեն մի գարուն ջրերով վարահարուն, կարկաչում էր սարերում։ Oh,
Ասացի, որ առիթ կլինի, կպատմեմ մի քանի բառով Աշոտ Սատյանի ստեղծագործական ուղու մասին խոսելիս, նրա փայլուն էջերիչ Արածյան Հովտի շարն էր, որի համար նա արժանացել էր պետական մրցանակի. Այո. Նա շատ լավ կինոերաշտություն էր գրում միջայլոց, և նրա կինոնկարներից մեկը Հայաստանին նվիրված Կարլովի Վարուն արժանացել էր միջազգային մրցանակի։ Արետյան Հովտի երկերը թերևս ինձ համար, որպես այն ժամանակ ուսանող կոմպոզիտորական բաժնի, շատ հետաքրքիր ազդեցություն ունեցան, և եթե ես քայլերքերով զարմանում ու հիանում էի, և դրանց մեջ ինչ-որ մի Զանգեզուրի ոչ էի զգում, հիշում եք այդ ժամանակաշրջանը, ամեն տարի մեր մարզիկները պիտի մեկնեին Մոսկվա մրցույթի և մի նոր քայլերքով, տարին անցնում էր, նորից մի էր, նորից մի քայլերք, նորից հիանալի մի այսպես և միշտ նրա քայլերքերը առաջության էր, միշտ այդպես էլ ինձ վրա Արածյան Հովտի երկերը, այդ շարքը, ինչ-որ Արածյան ինտոնացիոն տպավորություն էր թողնում, սա Գյումրի չէր, սա Զանգեզուր չէր, սա Ղարաբաղ չէր, սա, ասենք, Սայատնովական ոչ չէր, ինչ-որ Արածյան, գուցե այսպես գուսանական և քաղաքային ֆոլկլորի խառնուրդ էր, բայց բարձր աստիճանի, մի նոր աստիճանի, և դա շատ ուսանելի է։ Այ հավանաբար ես պիտի պատմեմ իմ հանդիպումների բանի մասին վարպետի հետ, բայց թերևս ամենաուժեղ տպավորությունը հենց այդ ստեղծագործական հանդիպումներն էին, որը թողնում էր մեզ վրա որպես օրինակ, որպես էտալոն։ Եվ Արածյան Հովտի երգերը շարքից հիանալի էջերից մեկն է Լուր գնացը, ինչպես ես ասացի, այդ երգի առաջին կատարողը նույնպես այստեղ ներկա է, դա Վարդուհի Խաչատրյանը, որին ես դիմում եմ խնդրելով իր հուշը պատմել կոմպոզիտորի մասին։ Սիրով, ես պետք է ասեմ, որ իմ ստեղծագործական կյանքում շատ կարճ է եղել նրա հետ հանդիպումս, բայց շատ բովանդակալից, որ իմ ամբողջ կյանքում ուղեցույց է եղել իմ ստեղծագործական կյանքում, և ես նրան միշտ հիշել եմ և երախտապարտ եմ։ Կպատմեմ մի փոքրիկ դրվակ, ես այդ ժամանակ երգում էի երգչախմբում, որը ղեկավարում էր Թաթուլ Ալթունյանը, միևնույն ժամանակ նաև ղեկավարում էր Երկիբարի անսամբլը, բայց հետագայում չկարողացավ երկուսի իրար հետ համատեղեն, շնորհակալ եմ, նա դուրս եկավ կապելայից, ինձ և ամուսնուս հրավիրելով Երկիբարի անսամբլ, և այդ տարին էր, երևի թե 30-35 տարի սրանից առաջ էր, երբ ինչպես ասեցիք, որ գրվում էր Արարատյան Հովտի երգերը, մի օր Ալթունյանը ուներ նախ շատ գեղեցիկ մի սովորություն, երբ փորձը պետք է սկսվեր, նա դուրը բաց էր անում, մի 5 վայրկյան կանգնում էր դրանշեմին, սպասելով, որպեսի դասարանը հանգստանա,
Այդ պահին ես նկատեցի, որ մի հատ ինձ համար անծանոթ արագաշարժ եմ վեր կայտառ անձնավորություն, մտեցա Վարդունյանին, նրանք փաթաթվեցին իրար, ինչ որ կարճ խոսակցությունից հետո ներս մտան։ Ներս մտան, անմիջապես Ալթունյանը ինձ դիմեց. Վարդուհի, մի հատ այս երգը երգիր։ Վերցրեցի թուղթը, հուզված, դողում եմ, առաջի անգամն է, դա և պատասխանատվության ինչ որ բան կար իմ մեջ, զգացում, որ անպայման պետք է կատարեմ։ Եվ սկսեցի երգել, չհասցրեցի դեր առաջի քարյակը վերջացնել, երբ այդ անձնավորությունը շատ ուրախ ծապտվեց, գթա, թաթուլ, գթա։ Ինչը գթավ, ինչ էր պատճառը, ես չհասկացա իհարկե։ Ալթունյան անմիջապես դասարանը ազատեց, ասեց գնացեք այսօր ազատեք, ես մնացի, անմիջապես կանչեցին Գեղամ Սարյանին, երեքով սկսեցինք այդ երգի վրա աշխատել, ասեց, որովհետև աղջիկս շատ եմ փնտրել ես քեզ, թվեց բավական երգիչ երգչուհիների անուն, ասեց, չեմ գտնում, ուզում եմ գտնել, ինչպես դուք նոր պատմեցիք, հա, որ նա պետք է անպայման իրեն երգի կատարողը գտներ։ Երևի թե ես էլ համ էի ընկել այդ երգի կատարմանը, ասեց, ես գտա և ընդամենը երկու օր ունես ժամանակ։ Ես էլ նոր կոնսերվատորիայի ուսանող եմ, չգիտեմ սիմֆոնիկ օրկեստրը ինչ է նշանակում, պետք է սիմֆոնիկ օրկեստրի հետ դու երգես այս երգը։ Ինչ է կատարվում հետս պատկերացրեք։ Այսին առաջի անգամ ես երգում։ Առաջի անգամ եմ երգում սիմֆոնիկով։ Եվ իրոք երկու փորձից հետո, չմոռանամ ասել, Գեղամ Սարյանը եկավ, այդ խոսքերը գրեցին, անընդհատ երգեցին, արդեն ես պատրաստ էի։ Եվ երկու օրից հետո, գիշերը այսօրվա պես հիշում եմ, նա նստած էր օձյակում վերևում, գիշերվա ժամը երկուսին, սիմֆոնիկ օրկեստրն էր նստած, մեծանուն, այո, մեծ դահլիճի, մեծանուն դիրիժոր Մալունցյանն էր ղեկավարը, Միքայել Մալունցյանը, տեսեք ինչ հոյակապ վարպետների հետ ենք մենք կարողացել աշխատել, երբ այն ժամանակ չէինք գիտակցում, թե ովքեր են մեզ այդ աշխատողները, հազար փառք նրանց։ Եվ այսօր, երբ որ լսում եք այդ ստեղծագործությունը, ընդամենը երկու փորձով ենք գրել, բայց դա մնացել է ինձ համար մեծ պատմություն, ես շատ եմ շնորհակալ նրանից, մի փոքրիկ բան էլ եմ ուզում հիշեցնել, որը պատմել է ինձ Արամ Սաթունցը, եղբայրը, ասեց, որ նա խնդրել էր, որ իրեն մահվան գայլեր կլինի լուռ գնացը, իդեպ լուռ գնացը եղավ կոմպոզիտորի Կարապի երգը։ Thank you.
Սիրելի Հովանես, ստեղծագործական առումով զարմանք է պատճառում ես իմ անուշ Հայաստանի երգը. Չարենցի այդ տողերի վրա երգ ստեղծելը, ինչպես ասում եմ, ամեն մարդու բանը չէ. Այո. Եվ պետք է պատրաստ լինես, որ դիմես դրան. Ես չեմ կասկածում, որ հենց ինքը Աշոտ Սատյանն էլ ժամանակին երկար տատանումներ է ապրել, երբ հանդգնել է, նախաձեռնել է այդ գաղափարը իրագործել. Սակայն, ինչպես ասացի, արվեստում կարևորը ինչպեսն է, արդյունքն է, ցանկություն կարող է լինել. Սա այն դեպքն է, որ պսակվել է փայլուն հաջողությամբ. Եվ այդ երգի առաջին կատարողը դու ես եղել. Եվ իհարկե մեր հեռուստադիտողներին, մեր երաժշտասերներին չափազանց հետաքրքիր կլներ քո միջոցով ծանոթանալ, իմանալ, ինչպես է ծնվել այդ երգը. Ես իմ անուշ Հայաստանի երգը, մի երգ, որը հետագայում դարձավ մեր հեռուստատեսության խորհրդանիշը, երկար, երկար տարիներ. Ուզե պատմես մեզ. Սիրով, ինչպես գիտեք, ես հայրենադարձ եմ, եկել եմ 46 թվին, իմ մանկությունն ու պատանեկությունը անցել են Իրաքում և Իրանում, Բաղդադ և Թեհրան քաղաքներում։ Ուրեմն Իրաքում էլ եք եղել։ Այո, ես գիտեի միայն Թեհրանում։ Չէ, Իրաքում էլ եմ եղել, Հայոց դպրոցներում, մեր դասագրքերը, առաջի դասարանից մինչև 10-րդ դասարանը, առաջին էջի վրա տպված էր ես իմ անուշ Հայաստանի բանաստեղծությունը։ Չարենցը մեզ համար դա մի սրբություն էր, հատկապես այդ բանաստեղծությունով։ Երբ որ Աշոտ Սատյանը առաջին անգամ բերեց այդ երգը Թաթուլ Ալթունյանի մոտ, երգի պարի անսամբլում, դա 52 թիվն էր, 1952 թիվը։ Հովանես, դու այդ ժամանակ սովորում էիր։ Ես սովորում էի։ Երաժշտականություն, այո, սովորում էի։ Բայց աշխատում էի միանշանակ երգի պարի անսամբլում։ Ինքը նվակեց, մի թեթև երգեց, ես շատ հուզվեցի, շատ այսպես բորբոքվեցի և մտքումս ասեցի, ինչ կներ Ալթունյանը այս երգը ինձ տար։
ես երկեի, մեներկը։ Ես գիտես ինչի հարցրեցի դու սովորում էիր թե՞, ուզում էի իմանալ դու պրոֆեսիոնալ երաժիշտ էիր արդեն, սովորում էիր թե՞ ոչ։ Իհարկե։ Քանի որ դու պատմում ես, որ ուսանող էի, դեռ դու պրոֆեսիոնալ չէի, բայց ուսանող էի, երկում էի երկի բարի անսա։ Այո։ Քանի որ դու ասացիր, որ այդ բանաստեղծությունը անգիր բոլորը գիտեի, բոլորս գիտեն։ Մի բան ինձ մոտ այսպեսի հարց ցակեց, թե ինչ դու զգացիր առաջին անգամ հանդիպելով այն բանաստեղծության հիման վրա ստեղծված երգին։ Ինչ տպավորություն ստացա։ Հենց էդ էր, հենց էդ էր, որ երբ որ ես լսեցի, անմիջապես ցանկություն առաջացավ, այո, ցանկություն առաջացավ, այո, որ ինչ կներ Ալթունյանը ինձ տար։ Ես երկեի այդ երգը, սոլոն ես դանեի մեներկը։ Եվ հենց այդպես էլ եղավ։ Ալթունյանը ասեց. Հովիկ, ինձ կրճատ Հովիկ են ասում։ Հովիկ, լսեցիր, դուրս եկավ այս երգը։ Ասի աննման էր։ Չարենցը մեզ համար եղել է սրբություն, երաժշտությունն էլ պիտի դառնա անպայման սրբություն։ Ո՞վ էր ցուցադրում։ Ինքը, Սաչյանը, ինքը, այո, դեր նվագեց եւ ինքը իր փոքրիկ ձայնով երգեց։ Այո, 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 կոմպոզիտորական ձայնով։ Եվ մենք պատրաստեցինք այդ երգը։ Պատրաստեցինք 52 թվի աշնանը նախկին կինոստուդիայի մեծ սրահում, որ Տերյան փողոցում է գտնվում, ձայնագրեցինք։ Ձայնագրեցինք եւ այդ երգը դարձավ մեր ռադիոյի, հատկապես հեռուստատեսության խորհրդանիշը։ Մոտ 1.5 տասնամյակ այդ երգը հնչեց։ Այո։ Եվ բացման ժամանակ հեռուստատեսության եւ ավարտման ժամանակ։ Այդ երգը Աշոտ Սաթյանը այսպես բնութագրեց։ Երբ որ կատարվեց, ձայնագրեցինք, վերջացրինք, ինքը նորից լսեց, մոտեցավ Թաթուլին, մեր ամբողջ երգչախմբի հենց մոտ, Թաթուլ ասեց, մի պակասություն ունի այս երգը։ Թաթուլ ասեց, ինչ պակասություն պիտի ունենա, լավ ձայնագրել ենք, երգը հիանալի երգ է, բանաստեղծության մասին այլևս խոսք չի լինի։ Չէ, ասեց, Չարենցի խոսքերը գնալով ուժեղանում են, իմ երաշուն, որ ես սկսել եմ շատ ուժեղ, գնալով թուլանում է։ Բերևից։ Այո, այս պակասությունը կա այս երգին, բայց ասեց, կարծում եմ, որ մեր ժողովուրդը կսիրի, կընդունի այս երգը։ Եվ այդպես էլ եղավ։ Այդպես էլ եղավ։ Yeah.
Parchi champa, yes, imam.